Տեղի ունեցավ Հանրապետական կուսակցության գործադիր մամլի հերթական նիստը։ Նիստի ընթացքում կուսակցության նախագահ պարոն Սարգսյանը ներկայացրել է իր այցի արդյունքները Սանկտ Պետերբուրգ, հանդիպումները Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի և Երակոմ հանդիպումը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Ընդհանուր առմամբ դուք տեղյակ եք հանդիպման արդյունքներից, հայկական կողմը Վիկտոր Քրոշումը չի փոխել, սա հանդիպում էր Վիեննայի պարամարությունները շարունակելու առումով, եղել է պաշտոնական հայտարարություն, որի համաձայն ևս մեկ անգամ վերահաստատվել է խաղաղության ամրապնդումը, ԵԱՀԿ մշտական ներկայացուցիչի գրասենյակի դիտորդների թվի ավելացումը և բնականաբար սա ինչպես հայկական կողմի, ինչպես նաև համանախագահ երկրների ներկայացուցիչներն են նշել, ընդհանուր առմամբ դրական միտումներ կա։ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի կարգավորման առումով չի փոխվել, հստակ է, մենք բացառապես խնդրի խաղաղ կարգավորման կողմնակից ենք, հայտնի երեք սկզբունքների հիման վրա, որի առանցքը պետք է լինի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կամ արտահայտությունը, այսինքն ինքնորոշման իրավունքի իրացումը։ Ինչ վերաբերում է հայ-ռուսական հարաբերություններին, ապա պետք է նշեմ, որ նախագահների երկկողմ հանդիպումը բավականին արդյունավետ է եղել և հայ-ռուսական ռազմավարական հարաբերությունները նաև ստրատեգիական առումով պետք է զարգանան և ձեռք են բերել պայմանավորվածություններ, որոնք բխում են թե Հայաստանի, թե Ռուսաստանի պետական շահերից։ Բնականաբար Հանրապետության նախագահը նաև ներկայացրել է իր այցի արդյունքները Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, այնտեղ ևս իրավիճակը ընդհանուր առմամբ խաղաղությունը պահպանվում է, անվտանգությունը մնում է մեր կարևորագույն խնդիրներից մեկը, և բնականաբար իբրև Հայաստանի, իբրև Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավոր, Հայաստանի Հանրապետության նախագահ ևս մեկ անգամ այցելել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, որպեսզի տեսնի իրավիճակը նաև առաջնագծում։ Քննարկել ենք նաև ներկուսակցական հարցեր, արտաքին քաղաքական հարցեր, տեղյակ եք, որ վաղը Հայաստանի ժամանում Հռոմի պապ Ֆրանցիսկոսը, դա շատ մեծ իրադարձություն է, ոչ միայն Հայաստանի Հանրապետության և Վատիկանի հարաբերություններում, այլ նախ և առաջ ոչ քրիստոնյա աշխարհի համար դա լուրջ իրադարձություն է, և սա խաղաղություն կբերի մեր տարածաշրջանին, սա ևս մեկ անգամ միասնության կոչ է բոլոր քրիստոնյա ժողովուրդների, և ևս մեկ անգամ վերահաստատումն է, որ Հայաստանը ուխտագնացության երկիր է, հայ ժողովուրդն է առաջինը ընդունել Քրիստոսի ավետարանը, և սա և մանավանդ երեք Հռոմի պապի Ֆրանցիսկոսի հայտարարությունը ուղերձ է հայ ժողովուրդ և առ մեր վեհապար հայրապետ Գարեգին II-րդ, ևս մեկ անգամ ցույց տվեց, որ մենք պետք է սեր քարոզենք, պետք է համերաշխություն քարոզենք, և սա ոչ միայն հոգևոր առումով է լուրջ իրադարձություն, այլ կարծում եմ նաև աշխարհաքաղաքական լուրջ իրադարձություն է սրբազան քահանապետի այցը Հայաստանի Հանրապետություն։ Եթե կունենաք հարցեր, սիրով կպատասխանեմ, համեցեք վայճը։ Շնորհակալություն հարցի համար, կարծեմ դա Մամեդովի հիվանդ երևակայության արդյունք է, որովհետև ոչ միայն պաշտոնական Երևանն է միանգամից արձագանքել, իդեմս արգոզնախարար պարոն Ալբանդյանի, որը նշեց, որ նման բան գոյություն չունի, այլ տեղյակ է արդեն այսօր պաշտոնական Մոսկվան շատ խիստ արձագանքել է Նովրուզ Մամեդովի հայտարարությանը, նշելով, որ հղում պետք է արվի բացառապես պաշտոնական հայտարարությունը, որը տրվել է, այլ ոչ թե որոշ պաշտոնյաների կամայական երևակայությունները և արտահայտություններին։ Սա էլ հողը պաշտոնական Երևանը չի ասում, սա պաշտոնական Մոսկվայի պատասխանն է Ադրբեջանին, և սրանով կարելի է ևս մեկ անգամ փաստել, որ
պարոն Մամեդովը տվայտանքների մեջ է եւ նրա իրականացրած հայտարարությունները մեղմ ասած իրականությունից հեռու են եւ դրա վառ ապացույցը պաշտոնական Մոսկվայի շատ խիստ գնահատականն էր այդ հայտարարության վերաբերյալ։ Ես ասացի, որ պաշտոնական Երևան այդ դիտորոշում հայտնել է պարոն Ալբանդյանը հայտնել է, այսօր պաշտոնական Մոսկվան հայտնեց, որ դա կամայական հայտարարություն է, չի բխում բանակցային գործընթացից եւ առհասարակ կոպիտ ասած հայտարարել, որ ադրբեջանցի բարձրաճիճան պաշտոնյան սուտ է խոսում։ Ես պատասխանեցի ձեզ, ինչ որ Սերժ Սարգսյանը ներկայացրել է դիրքորոշումը մեր եւ նշեց, որ մեր դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի հարցում չի փոխվել։ Առանցքային հարցը Ղարաբաղ-ադրբեջանական կոնֆլիկտում դա Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կամ արտահայտության ապահովումն է, այսինքն ինքնորոշման իրավունքի իրացումը։ Համեցեք Սարգիս ջան։ Լավ, դու ջենտլմեն ես, համեցեք, ասա արդեն ջան։ Որտեղ ինքը նշում է, որ իրենց երկիրը հանդուրժող երկիր է, ըստ այդմ նաև հանդուրժող է մեր երկրի նկատմամբ, մեր մշակութային արժեքների պահպանման նկատմամբ, ինչպես կմեծանա, և ինչ է կարծում, միջազգային հանրությունը ինչպես է ընդունում նրա այս տեսակ հայտարարությունը։ Մեծ ցանկության դեպքում դժվար թե Ադրբեջանի նախագահի հայտարարությունը որևէ լուրջ մարդ կարողանա լուրջ ընկալել և հավատալ այդ հայտարարություններին, որովհետև միջազգային հանրության առջև ընդամենը տասնամյակ առաջ ադրբեջանցիները նոր ջուղայում ոչնչացրեցին տասնյակ հազարավոր համաշխարհային մշակույթի հուշարձաններ հանդիսացող հայկական միջնադարյան խաչքարերը, և դա նույն ձեռագիրն էր, ինչ իսլամական պետության կողմից արվեց թե Դերձորում և թե Պալմիրայում։ Եվ այսպիսով, այն ինչ որ իսլամական պետությունը արեց տասնամյակ հետո, Ադրբեջանի իշխանությունները արել են 21-րդ դարասկզբին նոր ջուղայում։ Դա մշակութային բարբարոսություն էր, մշակութային ցեղասպանություն էր, և ցույց է տալիս Ադրբեջանի պետության ճակերտներում, այսպես ասած, հանդուրժողականության իրական դեմքը։ Համեցեք։ Ես չեմ կարող եթեներով հարցերին պատասխանել, բայց մի բան հստակ կարող եմ ասել, որ մոնիտորինգ իրականացումը անհրաժեշտություն է, և դա կբարձրացնի հասցեական գնահատականների հավանականությունը, դա հնարավորություն կտա համանախագահներին հստակ տեսնել, թե ով է իրականացնում ավանտյուրան շփման գծում, և բնականաբար դա լրացուցիչ վերահսկողության մեխանիզմ է ապագա կայունության ամրապնդման համար։ Մենք, ինչպես համանախագահ երկրները, և նախկինում, և հիմա գտնում ենք, որ մոնիտորինգի ներդրման մեխանիզմները անհրաժեշտ են, և անհրաժեշտ են նաև այն պայմանավորվածությունների իրականացումը, որը եղել են Վիեննայում և Սանկտ Պետերբուրգում, իդեմս ԵԱԿ-ը գործող ներկայացուցիչ Անժեր Կասպերսկի դիտորդների ավելացման առումով։ Այդ առումով մեր և համանախագահ երկրների գնահատականները համահունչ են։ Առաջինը որն էր։ Ամեն դեպքում պաշտոնական Մոսկվայի դիրքորոշումը ցույց է տալիս, որ համանախագահ երկրները միտված են արդեն հնարավորինս հասիական գնահատականներ տալ, կամ եթե գոնե հասիական գնահատական չեն տեսնում, բայց ասում եմ, եթե կողմերից մեկը ոչ ճիշտ հայտարարությամբ է հանդես գալիս, գոնե դա կանխում են և իրերը կոչում են իրենց անունով։ Այսօրվա Զախարովայի հայտարարությունը իրերը իրենց անունով կոչելու դրական փորձ էր, որը կարծում եմ հետագայում էլ կշարունակվի։ Այսօրվա Մոսկվան ապացուցեց, եւս մեկ անգամ ցույց տվեց պաշտոնական Մոսկվան, որ պաշտոնական Բաքուն սուտ է խոսում։ Իսկ սա արդեն ասում ենք ոչ թե մենք, այլ ասում է
միջնորդ երկրներից մեկը, համանախագահ երկրներից մեկը, եւ ես ուզում եմ խոսքս նաեւ այն մեր լրատվամիջոցների ներկայացուցիչներին, ովքեր արագ Վարդանյանց Մամեդովի հայտարարությունը որպես լուրջ սկզբնաղբյուր սկսեցին տարածել ողջ համացանցում։ Սա էլ պատասխանը եւ Մամեդովին, եւ Ադրբեջանին, եւ բոլոր նրանց, ովքեր որ հավատում են ավելի շատ Բաքվին, քան մեր դիրքորոշմանը։ Եվ կարծում եմ պետք է հավատալ մեզ, պետք է առաջ շարժվել, եւ մի բան կարող եմ ասել։ Պրոցեսը բարդ է, պրոցեսը մեկ օրում չի կարող լուծվել, բայց այսօրվա թիվ 1 խնդիրը խաղաղության պահպանումն է։ Միայն խաղաղության պահպանման դեպքում մենք կարող ենք բանակցային գործընթացում աստիճանաբար առաջ շարժվել։ Բան շարունակական նշեցիք, որ հայ-ռուսական ռազմավարական նոր պայմանավորվածություններ են ձեռքբերվել։ Հիմա շատ է խոսում զենքի մասին, արդյոք խոսք այդ մասին է, եւ եթե այդ մասին չի խնդրում, կարող եք մանրամասն ինչ պայմանավորվածություն։ Եվ երկրորդ հարցը, խոսելով ընտրական օրենսգրքի, հա, այս փոփոխությունների հետ կապված, գիտեք, որ ֆինանսական կողմը կա այսպես հարցի 16 միլիոնի մասին, այսօր էլ վարչապետ Լովիկ Աբրամյանը հասկաց հայտնեց, որ մինչև սեպտեմբերի 1-ին ինչքանով միջազգային դոնորներին հաջողվի գումարը հայթայթել ներկայացնել։ Դիմությունը ասում է, իսկ ինչու պետությունը այդ կարևոր հարցում պետական միջոցներից գումար չի հատկացնում, այս հարցի հետ կապված ինչ կասեք, ասում են միտումնավոր են անում իշխանությունները տապալելու համար այդ լրացումները ընդհանրական օրենսգրքի։ Դե երկրորդ հարցը սկսեմ իշխանությունը, եթե միտումնավոր է արել, օրը գիշեր իրանց հետ չեր նստի եւ կոնսենսուսի չեր գա, այդ հարցը հանենք արդեն։ Իրենք էլ տեսան, որ իշխանությունը միտումնավոր անելու բան չունի, իշխանությունը ամենաշահագրգռվածն է, որպեսզի մենք ունենանք որակյալ ընդդրական օրենսգիր, եւ դրա համար է, որ մենք երկու շաբթի օրը հրավիրել ենք արտահերնից, որտեղ կքննարկվի նաեւ ընդդրական օրենսգիրը, սա առաջինը։ Երկրորդը, ինչ վերաբերում է Մոսկվա-Երևան հարաբերություններին, ես այն քաղաքական գործիչների թվին եմ պատկանում, որ կարծեմ, որ մենք պետք է շարունակենք խորացնել մեր հարաբերությունները պաշտոնական Մոսկվայի հետ, եւ այո, նաեւ այսպես ասած սպառազինությունների առումով, նաեւ ռազմավարական, ստրատեգիական, դաշնակցային հարաբերությունների զարգացման առումով ձեռք են բերվել հստակ պայմանավորվածություններ։ Առայժմ եզրափակվենք այսքանով։ Վերջին այցի ընթացքում հստակություն է մտցվել, որը բխում է Հայաստանի և Ռուսաստանի պետական շահերից։